Кирилл, давай завтра замутим вечеринку. Да, будет круто. Надо позвать Катю с мужем, Леху. Да, и мою маму тоже. Ну... Ненавижу свою тещу. Ну... Кирилл, с тобой все нормально? Все, все, извините, но ваше время прошло. Вам нравится дом? Да, очень уютный дом. Այս 2 տարվա ծեծ ու ջարդից հետո ես ու Շավոն վերջապես եկանք համաձայնության տունը ծախելու։ Սրանք էլ մեր գնորդներն են ու մեր ուզած թվով էլ մեր տունը առնում են։ Ուղղակի եկել էին մեր տունը մի քանի օր մնային, որ հասկանային էլի ուզում են թե չէ։ И что решили? Мы берем. Շատ լավ է, շատ լավ է, բայց пока вы не заплатили, дом наш. Երբ որ мой юристը ու ձո юристը համաձայնության придёт, итоге էլի, дом будет ваш. Но сейчас дом наш, Բլբուլյաններ։ Էս ի՞նչ ես անում, Սամսոնիչ։ Քանի որ գնում ենք էս տնից, ուզում եմ էս տան հոտը իմ հիշողություններում մնա։ Կարա՞մ քեզանից էլ հոտ քաշեմ։ Ճիշտն ասած, մի քիչ տարօրինակ առաջարկ ա, բայց լավ, արի։ Այն ոնց էր։ Քո վրայից գարեջրի հոտ էր գալիս։ Է, հա, բա, իսկական տղամարդու վրից պիտի պիվի հոտ գա։ Բա դու չես ուզում իմ վրայից հոտ քաշես։ Չէ, չէ, լավ ա, չէ։ Հաստատ։ Լավ, համոզեցիր, արի։ Բա ինձանից ինչ հոտ էր գալիս։ Խորովածի։ Հա, պապայի հետ գնացել էինք խորոված ուտելու։ Երևի հոտը կպել ա։ Սամսոնիչ, շուտվանից խորոված չեմ կերել, արի մի հատ էլ քաշեմ։ Էս ոնց ախորժակս բացվեց։ Մի հատ էլ։ Մի կում է պիվա։ Շավո, հոպար կլինի ես գնամ։ Հա, գնա, որովհետև շատ սոված եմ, կարող է այսօր գլուխդ կծեմ։ Մի րոպե։ Էս ի՞նչ ես ուտում։ Ապաչի ապելսինի համով պեչենիներն են։ Կտաս։ Իսկականից ապելսինի համով ա։ Ոնց որ հենց նոր ծառից քաղեցին, տվեցին։ Ջուլիա, հա? Можно? Հա։ Քեզ прощальный подарок եմ բերել։ Լուրջ։ Իմ պլատյան ա։ Էս ինչ սիրուն ա։ Դե որ տենց ա, ես էլ քեզ իմ շորերից կնվիրեմ։ Էս։ Էս ի՞նչ ա, պոլի շոր։ Է։ Ладно, ладно, шучу, успокойся. Հեչ էլ не шучу։ Պոլի շոր ա։ Ладно, ես գնացի։ Քեզ շատ կկարոտեմ, Ջուլիա։ Հաջող լան։